Պարոն Կոստանյան, կանք ձեզ, դեկտեմբերին դուք նշում եք վերջնական որոշում կունենաք, այն ամենայնիվ մամուլը գրում է, որ նաև դուք մնաք Հայաստանում և այստեղ որևէ պաշտոն ստանաք, կուզենա իմանալ ձեզ որևէ առաջարկ եղել է քննարկում եղել ես։ Նախ այսպես ասեմ, այսպես պատասխանեմ ձեր հարցին։ Ես Հայաստանից մեկնելու եմ, բայց մշտապես չեմ գնալու երբեք երկրից, այսինքն երկրից ես չեմ կարող կտրվել որևէ պարագայում, այսպես պատասխանեմ ձեր հարցին, որովհետև առիթ ունեցել եմ նաև ասելու, իմ կենսագրության տարբեր ժամանակահատվածներին ես ունեցել եմ հնարավորություն և բազմաթիվ առաջարկներ երկրից դուրս տարբեր միջազգային մարմիններում աշխատել, բայց մերժման պատճառը միշտ եղել է նա, որ ինչ որ մի ժամանակահատված ես գտնվել եմ դրսում, բայց երեխեք ջան, սա մեր երկիրն է, մեր հայրենիքն է, գալիս է մի պահ, երբ որ դու քո որոշումը ավելի շատ բարոյական հարթության մեջ է, քան թե զուտ աշխատանքը, որտեղ աշխատանքի խնդիր անկեղծ եմ ասում, ես չունեմ։ Ես ցանկացած պարագայում չեմ աշխատելու, ասեմ ինչու, ես գիտեք, այնպես չի, որ ես հնարավորություն չունեի նաև պարլամենտ մտնելու համար միջոցներ, կամ նման առաջարկներ անկեղծ ասած չէ, բայց ես միշտ ասել եմ հարգելի լրագրողներ, պարլամենտական գործունեությունը ինձ համար շատ հոգեարազատ չի, որովհետև այնուամենայնիվ դա իր մեջ քաղաքական տարեր է պարունակում, իսկ ես ամեն կերպ խուսափում եմ քաղաքական դրսևորումների մեջ որևէ կերպ ներգրավելուց, ամեն կերպ խուսափել եմ, ինչքանով որ դա ստացվել, ինչքանով չէ, դա սա հարցի երկրորդ կողմն է, բայց կարծում եմ դուք ինքներդ կարող եք հավաստել, որ անգամ պարլամենտը ինքնին քաղաքական մարմին հանդիսանալով ես իմ գործունեության ընթացքում փորձել եմ նվազագույնի հասցնեմ քաղաքական դրսևորման հնարավորությունը և բացառապես մասնագիտական հարցերի մեջ։ Դրա համար ես որոշում ցանկացած պարագայում կայացրել եմ, որ ես պարլամենտական գործունեության մեջ երբևէ ներգրավված չեմ, երբևէ հիմա առնվազն առաջիկա 5 տարին հաստատ հաստորեն ներգրավված չեմ լինել։ Ինչ վերաբերում է գործունեությանը, ես նոր ասացի, որ ես մեկնելու եմ, այլ աշխատանք առնելու, ես երեխեք ջան, ես մեկնելու եմ, բայց ես դրա համար շատ բազմանշանակ ասացի, որ մշտական հիմունքներով երբեք երկրից ես չեմ բացակայել, ես մեկնելու եմ որոշակի ժամանակահատվածով, որոշակի նպատակով, բայց մշտական բացակայություն երկրում բացակայություն, միայն աշխատանք, այսինքն աշխատանքային նկատառումների ձևով, որևէ այլ նկատառում ստեղ չկա, բացառապես և մարդու իրավունքների ոլորտին վերաբերող, որովհետև իմ ամբողջ կենսագրությունը, եթե դուք տեսնում եք, հարգելի լրագրողներ, վերաբերել է հենց դրսևորվել է մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում, և իմ հետագա աշխատանքը բոլոր դեպքերում լինելու է իրավագիտության և մասնավորապես մարդու իրավունքների պաշտպանության ոլորտին առնչվող առնվազն։ Շնորհակալություն։